դիմումը սահմանված ընթացակարգով քննարկման փուլում է, այնպես որ առաջիկայում կպատասխանեմ բնականաբար։ Որպես դպրոցական երիտասարդ, դուք արդյոք չեք կարծում, որ նաև խոսում է, որ նա լավ սովորող դպրոցական է։ Դուք չեք կարծում, որ նաև կրթության հետ կապված որոշակի խնդիրներ են առաջանում։ Կրթության հետ կապված խնդիր չի կարող առաջանալ, որովհետև օրենսդրությունը նախատեսում է բոլոր հնարավորությունները կրթության իրավունքը ապահովել նաև նման իրավիճակներում։ Մենք առաջին իսկ օրից Արդարադատության նախարարության գործընկերների հետ կապի մեջ ենք եղել, որպեսզի կրթության իրավունքի ապահովումը տեղի ունենա և շարունակականությունը լինի։ Կարծում եմ, այն պահին, երբ որ առողջական վիճակը դա թույլ կտա, հենց այդ պահից էլ կրթության իրավունքը կապահովվի, այդտեղ որևէ խնդիր չեմ տեսնում։ Իսկ դիմումի հարցը, ինչպես նշեցի, առանձին կքննարկվի։ Հաշվի առնելով առողջական խնդիրները, երկար չեք քննում դիմումի հարցը, տիկին Անդրեասյան, գուցե վաղ արագ որոշում կայացնեք։ Ես կարծում եմ, որ մենք դեռևս այն փուլում ենք, որ ձեր հարցը շատ տեղին չեմ համարում, որովհետև շատ կարճ ժամանակ է անցել և դա էլ, կարծում եմ, լրացուցիչ ուսումնասիրության կարիք ունեցող հարցերի ենք անդրադառնում և պատշաճ ժամանակին կարձագանքենք։